Mas кэлхэтэй байгаа колони. Gittin. Ha gittin. Metti. Kramar yok tutun. Yani ağrımka metal çürdün. Որի վանդանոց են տարե։ Ազանգ էլ չկա։ Աստիկ։ Բախի ազանգ չկա։ Ուրեմն որ ազանգ չկա։ Կարնիկ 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 Միրո պեկեք
ստացմա չթույլատրված տեղից է եկի։ Չթույլատրված տեղից եկել է, էլի։ Պապիրոսը պայ, հա։ Ակնա է տերևմա, որ չթույլատրված տեղը։ Անուտ կաստո, կանա սիգարետ, առա իմ ճանապարով գալիս է, եւ մի գային գորումա, օй, ես մի շուշադրությունը շեղել եմ, մի գային մտի ջուրը պետք է, այդ բան պարսի գրա ջուր, չտեսա ես ճիղա որ ինքը ճանապարհ։ Այդ որ կոմիտե։ Այս է ծուղի գաղտնի։ Է շանկո։ Եկեք։ Այդ որ գոնա, ասես ոքեք։ Անկախ բանից արդեն ուշադրություն ես որ իրան նայեցի։ Ես այստեղից, այստեղից եմ գնել։ Ես չի որ եկել եմ այստեղից եմ գնել։ Իսկ դին ինքը քո ձախ մասից է հենց։ Չէ, ինքը աջ մասից է եկել։ Էնա շուտ։ Մա գորացողն է։ Գորացողն էլ է աջ մասում, բայց ինքը ուրիշ է, ինքը չեմ, ես իրան չգիտեմ։ Այդ գորացողին է ես նայում ու գնում։ Իրան դայմուն։ Thank you.